Արևմտամետ քաղաքական ուժերն ու քաղաքասարակության ներկայացուցիչները սեպտեմբերից կսկսեն ստորագրահավաքը Եվրամիության անդամակցության համար հանրակվե անցկացնելու պահանջով, որպիսի հարցը մտնի ազգային ժողով, անհրաժեշտ է առնվազն 50,000 ստորագրություն։ Հանրապետություն կուսակցության նախագահ Արամ Սարգսյանն այսօր Գյումրիում տեղեկացրեց, որ զուգահեռ նաև օրենքի նախագծի վրա են աշխատում, որպիսի թե կենտրոնական ընտրական հանձնաժողովը, թե խորհրդարանը մերժել լու հիմքեր չունենան։ Մենք խոսակցություններ էին հասնում, որ իշխանությունը բացարձակ ձեռնատու չի, որ մենք 50,000 ստորագրություն հավաքենք ու իրենք էլ մերժեն, դրա համար պետք է այն ձև անել, որ ընդհանրապես օրենքը հենց կենտրոնական ընտրական հանձնաժողովից մերժվի եւ իրենք այդ բարդության առաջ չկանգնեն, դրա համար մենք մաքսիմալ անխոցելի ենք արել եւ դա մերժելու հնարավորություն չկա, ես կարծում եմ։ Նախագծի մասին շատ ճակերտներ չբացեցին, որպիսի ԿՀ-ն մերժման համար նախապես չպատրաստվի։ Եթե 50,000 ստորագրությունը հավաքվի, բայց ԿՀ-ն կամ ազգային ժողովը չընդունի հանրակրկիտ անցկացնելու մասին օրենքի նախագիծը, ապա հաջորդ քայլը, որ կարող են Եվրոպամետ ուժերն անել, արդեն 300,000 ստորագրություն հավաքելն ու խորհրդարանը շրջանցելով հանրակրկիտ անցկացնելն է։ Կշարունակեն գործընթացը, թե ոչ, եթե պահանջվի 300,000 ստորագրություն հավաքել։ Այդ հարցին ես չեմ կարող այսօր այ ձեզ խոսք տալ, ասել, որ այ 50,000-ից հետո չարեցին, միանգամից գնալու ենք 300,000-ի։ Ոչ, տես բան չեմ ասում։ 50,000-ից հետո եթե չարեցին, չընդունեցին, այն ժամանակ կհավաքվենք, կմտածենք, նորից կգանք Գյումրի, նորից մեր ժողովրդի հետ կզրուցենք, ժողովրդին կասենք, ժողովուրդ, դուք ինչ ես ասում, գնանք այդ 300,000-ը հավաքելու, թե չէ։ Ու եթե կտեսնենք, որ ժողովրդն ասում է, պատրաստ եմ ու գնացեք 300,000-ին, չկասկածեք, որ մենք այդ կանենք։ Հանուն Հանրապետության կուսակցության ղեկավար Արման Բաբաջանյանը կարծում է, որ իշխանական քաղաքական թիմում էլ այս հարցի շուրջ տարակարծություններ կան։ Ամեն դեպքում ակնկալում է, որ հանրակրկվեի առաջին ստորագրողներից մեկը վարչապետ Փաշինյանն է լինելու։ Իվերչո վարչապետը մայիս ամսին Դանիայում հայտարարեց, որ ինքը կուզեր, որ Հայաստանը այս տարի դառնար Եվրամիության անդամ։ Այս նախաձեռնության առաջին ստորագրողը պիտի վարչապետը լինի։ Եթե իշխանություններն անկեղծ են իրենց իսկ կողմից ձևավորած օրակարգին, ապա պետք է այս նախաձեռնության կողքին լինեն, կարծում է Բաբաջանյանը։ Մենք իրենց հրավիրում ենք, որպեսզի տեր լինեն այն օրակարգին, որի մասին իրենք ամեն օր հայտարարում են, եթե անկեղծ են, ուրեմն պիտի իրենք էստեղ լինեն։ Եվ մենք հույս ունենք, որ բանը 300,000-ին չի հասնելու։ Եթե Հայաստանը չի փոխելու իր արտաքին քաղաքական վեկտորը, ապա ըստ Արամ Սարգսյանի հարց է առաջ գալիս 2018-ին՝ հեղափոխություն էր, թե իշխանափոխություն։ Եթե այն ինչ որ կար աշխարհակաղակական առումով, Հայաստանի տեղի ու դերի առումով մնալու է նույնը, ուրեմն այդ իշխանափոխություն էր։ Իսկ եթե Հայաստանը պիտի իր ուղղությունը փոխի, այդ հեղափոխությունից հետո բոլորի մոտ հարց է առաջանում. Հայաստանը մնալու է նույն Ռուսաստանի հետ նույն ուղեծրում, թե իր ուղղությունը փոխելու է։ Այդ ումից պետք է հարցնենք ժողովրդից։ Այս նախաձեռնությունը ոմանց կարծիքով ժամանակավրեպ է, հիմա Եվրոպական միությունում Հայաստանին չեն սպասում։ Հակադարձում են, թե ով գիտի ճիշտ պահը, երբ է, որ ժամանակավրեպ են համարում։ Բա որ վաղը ընդհանրապես ճիշտ պահը չլինի, բա որ վաղը լինեն այնպիսի իրավիճակ, այնպիսի, որպիսի մենք չկարողանանք էլ ինչ որ հանրակրկվեի մասին մտածել, դա ճիշտ պահը կլինի, երբեք հնարավոր չի այսպես իդեալական տարբերակով կանխորոշել, որ կլինի 100% աջակցություն կամ չգիտեմ 90% կամ ինչ։ Այս պահին տարբեր հարցումների արդյունքներով հասկանալի է, որ ժողովրդի մեծամասնությունը իր ապագան տեսնում է Եվրամիության հետ, եւ ուրեմն սա հենց ճիշտ պահն է այս գործընթացը սկսելու։ Հայաստանի համար այս հանրակրկվել լրացուցիչ անվտանգության երաշխիքներ կարող է տալ, ասում է Արման Բաբաջանյանն ու մատնացույց անում Բաքվում կայացած Պուտին-Ալիև հանդիպումը։ Այն բոլոր նաեւ վտանգները եւ սպառնալիքները, որոնք կարող են առաջ գալ Պուտինի Բաքու այս այցից, կարծում եմ մենք մաքսիմալ կարող ենք նաև այդ իմաստով ամենտանգային բարձիկներ ապահովել մեզ համար, եթե կարողանանք ուրեմն այս նախաձեռնությունը իրապես կենսագործել, կյանքի կոչել։ Ի դեպ, Արամ Սարգսյանը հայտնեց, որ նամակ է ուղարկել վարչապետին, Փաշինյանն ասել է, որ արձակուրդից վերադառնալուց հետո կհանդիպի իրենց։